Համաշխարհային ասպարեզում Ադրբեջանը ներկայանում է որպես խաղաղության կողմնակից, սակայն երկրի ներսում պատկերը շատ տարբեր է։ Դեռ օրեր առաջ էր այս մասին ահազանգում ադրբեջանցի փորձագետ Ինգիլաբ Գուլիևը, ով ի դեպ որպես հայերի հետ հաշտեցման օրակարգի եզակի կողմնակիցներից մեկը տեղ չունի ադրբեջանական հասարակությունում, ապրում է երկրի սահմաններից դուրս։ Եվ ահա շվեդ լրագրող Ռասմուս Կանբեկի հետաքննությունը չորփաստ էր այն մասին, որ Բաքվում գործող այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայնքին ֆինանսավորում է երկրի նախագահականը, այսինքն սա ոչ թե մի հերթական հասարակական կազմակերպություն է, այլ մի ամբողջ պետական ծրագիր։ Փաստաթղթերի արտահոսքը ցույց է տալիս, որ Ադրբեջանի նախագահի աշխատակազմը համակարգել եւ ֆինանսավորել է միջազգային արշավ, ներկայացնելով այն որպես հումանիտար նախաձեռնություն։ Սակայն իրականում այս նախագիծը պարունակում է տարածքային նկրտումներ եւ ուղղված է Հայաստանի նկատմամբ հնարավոր պահանջների ներկայացմանը։ Նախագահի վարչակազմն անմիջականորեն ֆինանսավորել եւ վերահսկել է արշավը, կազմակերպելով համաժողովներ, բարձելով հաղորդակցության խորհրդատուներ եւ պատրաստելով հաղորդագրություններ։ Ֆայլերում անունները, ամսաթվերը եւ պայմանագրերը համապատասխանում են հրապարակայնորեն հասանելի գրառումներին։ Կոնկրետ օրինակով հետաքննող լրագրողի ձեռքի տակ հայտնված փաստաթղթերը ապացուցում են 2023 թվականի դեկտեմբերի 5-ից 6-ը Բաքվում անցկացված համաժողովը, որը այսպես կոչված Հայաստանից արտաքսված ադրբեջանցիների անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի ապահովումը գլոբալ համատեքստ եւ արդար լուծում խորագրի ներքո էր, Ալիևի կաբինետի համար արժեցել է ոչ ավելի ոչ պակաս շուրջ $65,000։ Ծախսել են եվրոպացի, ասիացի, ինչպես նաև մերձավոր արևելքից եկած հյուրերի կեցության, ավելի հետաքրքիր է աուդիովիզուալ արտադրության, բրենդավորման եւ վերադարձի հետ կապված բովանդակության տարածման համար։ Համաժողովից մի քանի օր առաջ ռազմավարական հաղորդակցությունների կենտրոնը, որը կառավարության կողմից ֆինանսավորվող հասարակական միություն է, պայմանագիր էր կնքել Virtual Western Azerbaijan պորտալում պատմողական բովանդակություն տեղադրելու համար, որ համաժողովի քննարկումները հասնեն միջազգային լրատվամիջոցներին։ Լրատվամիջոցն ուսումնասիրել է նաև այս միջոցառման արդյունքները, պնդում են տուն վերադառնալուց հետո եզակի մասնակիցներ են հրապարակայնորեն անդրադարձել համաժողովին, իսկ միջազգային լուսաբանում գրեթե չի եղել։ Միայն Բաքվի քարոզչամեքենան Ալիևի ուղիղ վերահսկողության տակ գտնվող լրատվամիջոցներն են առանց շունչ քաշելու իրար հերթ տալու պատմել համաժողով կոչվածի մասին, ու այսպես մինչև այսօր պուլսը չեն թուլացնում, ադրբեջանագետի գնահատականն է։ Զավթողական հայեցակարգը, որը կոչվում է Արևելյան Ադրբեջանը, շարունակվում է ռոպագանդվել, քարոզվել իրենց հեռուստալինքներով եւ պետական հեռուստալիքով եւ այդ անունը գրող այլ ալիքեր ունեն, այնտեղ որտեղ խոսում են, որ դա իրենց պապական հողն է։ Այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքը, որպես շակերտավոր հին ադրբեջանական հող ներկայացնելու քաղաքականությունը հստակ շարունակվում է։ Օրերս հիշենք այդ արևմտյան Ադրբեջանի համայնք կոչվածի նախագահը, որ համատեղությամբ նաև Ալիևի падգամավորներից է, հայտարարել էր, թե առնվազն 500,000 փախստականի ցուցակ ունեն ձեռքի տակ, այսինքն կես միլիոն ադրբեջանցի, որ կարող է տեղափոխվել Հայաստան։ Ալիևն էլ ասաց, մենք հայերս այդ այսպես կոչված վերադարձից պետք է չվախենանք, ու սա այն դեպքում, երբ պաշտոնական Երևանն առաջարկել է փախստականների հարցը հանել խաղաղության օրակարգից։ Հիմա ինչի մասին է վկայում, որ Ադրբեջանը չի պատրաստվում հրաժարվել իր զավթողական նպատակներից եւ կընկին այդ բեմադրության հետևում կա իրականությունը, որը շատերը մնում են ընկալելու հասկանալ, որովհետեւ հարմար չի դա հասկանալ։ Ահա այսպես, այս համապատկերում ենք հայտարարում, թե խաղաղությունն արդեն եկել է։ Բաքուն Հայաստանի տարածքը առանց շունչ քաշելու արևմտյան Ադրբեջան է հռչակում, իսկ մենք ասում ենք եկել է խաղաղությունը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։